Պարոն Վարդանով, Պաշտպանության նախարարությունը փետրվարի 24-ին տեղեկացրեց, որ հրազենային վիրավորմից մահացել է Պաշտպանության նախարարության այն զորամասիզին ծառայող, հանգամանքներն ամբողջովին պարզվում են, քննություն է ընթանում, սա ինչպես է մեկնաբանում, արդյոք կարող է լինել օրինակ հակառակորդի կրակոցից, թե ոչ? Կարա միանշանակ լինի հակառակորդի կրակոցից, որովհետև եթե հրաման կա և ինքը ցուցադրական հրաման չի, այլ իրական, ասենք, խստորեն պատժում են այդ հրամանը խախտելու համար, չկրակել ոչ մի դեպքում, հուսամը տենց հրաման չկա, այլ կա չսադրել հրամանը, որի մեջ, ասենք, դա չի մտնում. Այդ դեպքում հնարավոր է, ասենք, նման բան տեղի ունենա, որովհետև հակառակորդը գնալով ավելի լկտի անում է. Ես նույնիսկ Բաքվի ղեկավարության հետ չեմ, Բաքվի խաղաղության, ասենք, ղեկավարությունը, ռազմաքաղաքական վերնախավը իր ծրագրերն ա կամաց-կամաց առաջ տանում, բայց առաջնագծում եղած ասքյարները իրանք թևավորվում են, երբ որ կրակում են և պատասխան չկա, դա շատ վտանգավոր է, բայց կուզեմ մի բան հիշեցնել, էլի, ճիշտ է, հիմա տեմպերը շատ ավելի արագ են հետում, 12-13 թվականներին պայմանական սնայպերական պատերազմներ, դրանից հետո եղավ դիվերսիոն պայմանական պատերազմը, դրանից հետո եղավ պայմանական 16 թվականի ապրիլյան պատերազմ, ինչի համար եմ շեշտում պայմանական, որտեղ դա շատ անգրագետվանա դրանք որպես առանձին պատերազմներ առանձնացնելը, ընդհանուր մեկ հայ-թուրքական, ասենք, հակամարտության շրջանակներում ա դա հետում, որ 89 թվականից սկսել է և առեսոր, ասենք, խաղաղությամբ չի վերջացել, ուրեմն դիվերսիոն պատերազմից հետո պլացդարմների գրավում և 20 թվականին այդ պլացդարմներից օգտվելով Արցախի հանրապետության վրա հարձակում. Հիմա տեմպերը մի քիչ ավելի արագ են ընթանում, ամեն ինչի չի բացառվում, որ այս կրակոցներով խոցել է, որը բերում է համ վարժվում ասքյարը, համ ասքյարի հակառակորդ հայ զինվորը, ոնց որ ասած, դուխաթափ է լինում, որը օգնում է դիվերսիոն ներթափանցման, ասենք, պրոցեսին, որտեղ դիվերսիոն ներթափանցման պրոցեսում, եթե չլիներ սնայպերական պատերազմ, դիվերսիոն պատերազմի ժամանակ մենք այդ դիվերսանտներին, որոնց որ հայտնաբերում ենք դիվերսիոն խմբերը, չեզոք գոտում, չենք կրակի և հուշտ անենք, որ իրանք հետ քաշվեն, ինչը հիմնականում այդպես է եղել, հիմնականում չէ, միշտ է այդպես եղել, չի եղել դեպք, որ դու հայտնաբերես, հասկանաս, որտեղից է ինքը ներթափանցում և ներթափանցման հատվածում, ասենք, դարան կազմակերպես, որ հակառակորդի դիվերսիոն խումբը ձերբակալես կամ ոչնչացնես, տենց բան չի եղել, և դա բացատրվում է նաև, ասենք, այդ դիվերսիոն գործողություններին, դրանից առաջ սնայպերական պատերազմը, որտեղ մարդու մեջ մտնում են որոշակի վախեր և ինքը գերադասում է հեռվից կրակի, այնքան որ ասենք չմոտենան շարուփորձանքից հեռու տարբերակով։ Պարոն Վարդանով, տեսեք, մինչև այս հաղորդագրությունը ՊՆ-ն ավելի վաղ կեսօրի հատվածում ևս մեկ հաղորդագրություն էր տարածել, նշելով, որ զինված ուժերի ստորաբաժանումները ստադրպեջանական կողմի իբր կրակ են բացել սամանակոտու արևելյան հատվածում տեղակայված ադրպեջանական դիրքերիղությամբ, ինչը ՊՆ-ի փոխանցմամբ չի համապատասխանում իրականությանը, և միևնույն ժամանակ պաշտպանական կառույցը հայտնում է, որ այդ ադրպեջանն է կրակել վերին շորշայի դիրքերիղությամբ, սա հաջորդում է մոտ 10 օր առաջ ներքին հանդիպում տեղի ունեցած այդ կրակոցներին, սա արդյոք շարունակությունն է, թե կարծում եմ այո, և ոնց որ նշեցի, այդ փոխհրաձգությունները, որտեղ դիրքային փոխհրաձգությունների մեջ պահկվում են, ասենք, սնայպերի կրակոցները, չես տարբերի, ասենք, կրակոցների կակաֆոնիայի մեջ,
դիպուկահարների թակոբիր կրակոցներ ընդհանրապես չեն լսվում եւ չեն տարբերվում, ուրեմն դա լինելու է այն դեպքում, եթե հակառակորդը շարունակականա լինելու այն դեպքում, եթե հակառակորդը նախապատրաստվում է ակտիվ գործողությունների, իսկ որ հակառակորդը նախապատրաստվում է ակտիվ գործողությունների, դա միանշանակ է։ Հիմա պետք է մենք այնքան խելացի լինենք, կամ չլինենք հիմար, կամ էշ, կամ անասուն, այլ ոնց ասես ասեմ, էլի ասենք, չտարանջատենք մեզ տարբեր, ասենք, դու սենց դու ունես, եւ համախմբված ուժային կառույցների հետ համատեղ նախապատրաստենք հնարավոր հարձակման ուղղությունների վրա ինժեներական կառույցներ, ամրաշինական, ասենք, նախապատրաստենք բնակչությունը, հո Անգլիայից ավելի ապահով չենք։ Այդ ոնց Անգլիայի գլխավոր շտաբի պետը հայտարարում է, որ Անգլիայի բնակչությունը աշխարազորայիններ է պետք կազմել եւ իրենց վարժեցնել, պարապացնել։ Անգլիայից ապահով ենք մենք, չեմ կարծում, չէ՞։ Բախի մենք նման գործողություններ չենք անում, որովհետեւ ասենք, այս քաղաքում հաղթել է ոչ այսօր իշխող ուժ, ու իր աշխարազորայինների վրա թքած կարելի է ունենալ, կամ իշխող ուժը, ասենք, այդ քաղաքում կամ ասենք այդ շրջանում հաղթել է, բայց ասենք մեծ է ազդեցությունը, գոնե ասենք ժողովրդի վրա ընդդիմադիր դաշտի ներկայացուցիչների, եւ իրենք խոչընդոտում են, то есть թե իշխանությունները, թե ապոզիցիան, ստեղ պահում է իրան ապուշ մի հատ ռուսական ասացված կա, Նազլո մամի ատմարուժու ուշի, այն որ մաման ասում է գլխակը հակի, ինադու չի հակնում եւ ցրտարվում են ականջները, ինադու մամային, այտենց հիմար մանկամիտ պահված չի կարելի դրսևորել, պիտի հիմա համախմբված գործել եւ ասենք հասկանալ, որ այս ամեն ինչը ուղակի ասենք միջադեպեր չեն, սա ծրագրավորված ասկերներին ոգևորող, մեր զինվորների ոգին թուլացնող գործողություններ են, որոնցից հետո կետա շատ ավելի լուրջ գործողություններ, որոնցից հետո կարա լինի լայնածավալ հարցակում, կարա լինի սենդվիչ, այ ոնց որ եղավ, ասենք իշխանասար, ջերմուկի ասենք վերևի սառնասարը, թե այն, թե այն մյուսը, դա լայնածավալ գործողությունն էլ, էնել մեզ խեղդել կամ մորթելուն ուղված, երկուսն էլ ասենք մահաբեր են, խեղդվելն էլ է մահաբեր, դանակը կոկորդի վրա ասենք դա էլ է մահաբեր։ Ես չեմ կարծում, որ մենք չպիտի հաշվի առնենք, որ հակառակորդը բացեի բաց հայտարարում է, որ Հայաստան պետությունը ոչնչացնելու ցանկություն ունի։ Վերջապես հիշենք, որ այս վերջերս մի քանի մեկնաբաններ են եղել, վերլուծաբաններ Ռուսաստանից, որոնք բաց-բաց ասում էին, դուք ձեր գլուխը քորելու, ասենք, եղունք աճացեք։ Պարզ-պարզ ասում են, որ Ռուսաստանը մեր համար, ոնց որ ասած, չի թաթախվի, իսկ մենք հիմար չենք հասկանում ենք, որ արևմուտքն էլ չի թաթախվի։ Ես նկատի ունեմ զինված ուժերով մեր համար գա ու պատերազմի, ոչ արևմուտքը, ոչ Ռուսաստանը, որի զինված ուժերի մի մասը նույնիսկ ստեն ներկա են, մեր համար չեն թաթախվել։ Պան Վարդանով, դուք հավանական համարում եք, որ օրինակ ներքին հանդում ռուսական կողմը կարող էր սադրել, որ Ադրբեջանը կրակի հայկական դիրքերի ուղությամբ, թե ոչ։ Չեմ կարծում, որ դա հնարավոր էր այդտեղ եղած զինվորներով, որովհետև ով ներքին հանդի ճանաչ Շիկաղոյի ճանապարհով գնացել է, տեսել է, որտեղ են ռուսները գտնվում, իսկ ներքին հանդը բավականին հեռույա տեղից, ու նույնիսկ ռուսների կրակոցները ոչ մի ձևով հակահարված չէին կարա բերեին, ասենք, ներքին հանդի հատված։ Ներքին հանդ տանող ճանապարհին այդ պոստը, որ կա, որտեղ շլագբաում կա, որը հիմնականում բաց է, դա բավականին հեռույա, այլի շատ կիլոմետրեր հեռույա ներքին հանդից, չեմ կարծում, լինենք ռեալիստ, էլի, այնքան որ ասենք, հիմա ռուսը իրան որպես դաշնակից ստոր ապահում,
կամ ոչ դաշնակից ձևով է մեզ պահում, իրեն պահում, դա չի նշանակում, որ մենք մեր համար հեքիաթներ պետք է հորինենք, ոնց որ առաջ հեքիաթներ էինք հորինում, որ բանը օրհնելով ռուսական սապոգը, որ մտավ Հայաստան, հիմա էլ հակառակ հեքիաթներ պետք չի հորինել, չի կարելի պատերազմի հետ կապված հարցերում հեքիաթներով ապրել, դա մանկամտություն է, որը կարա մահաբեր լինի։ Պարոն Վարդանով, այդ ներքին հանդի դեպքերը երբ տեղի ունեցավ, ռազմական ոստիկանությունը մի հայտարարություն տարածեց, որ քննություն կլինի, կպատժվեն մեղավորները, սա իսկապես այն դեպքն է, երբ որ պետք է Հայաստանի իշխանությունները այդպես օբյեկտիվ տեսնեն ով է մեղավոր և պաժեն, սա խնդրահարույց չէ, որովհետև արդյոք չի ծնի մի իրավիճակ, որ երբ որ պետեղը գա կրակելու, կարող է զինվորը կաշտկանվի կրակելուց, որովհետև գիտի, որ օրինակ կարող է իրեն դրա համար քրեական գործ դնեն իր վրա։ Դա կարա այդպես իհարկե լինի։ Ես հիշում եմ 16 թվականի ապրիլի 12-ներ, 15-ներ, երբ որ մենք ուրեմն տղաներով գնում էինք Արցախ, Վարդենիսի ճանապարով, Վարդենիս Մարդակերտ ճանապարով, որպեսզի դիվիզիայի հրամանատարի հետ Մարդակերտի պայմանավորվենք, որտեղ ենք տանելու բանա մեր կողմից հավաքագրված վաշտը, այդ ժամանակ հանդիպեցինք մի տղայի, որը որ հետաքննության էր կանչվել դիրքերից, որտեղ մարտանչում էր, արդեն մի 15 օր մարտերի մեջ էր, 10-15 օր մարտերի մեջ էր, և իրան հետ էին կանչել, որ ինքը ցուցմունքներ տար, թե խիա կրակոցարել մարտի 30-ին, փաստացի, ասենք, նախապատրաստական աշխատանքները թուրքերի մոտ նկատելով, 2-3 օր ակտիվ գործողությունները սկսելուց առաջ, ինքը կրակոցարել, որի համար իրան պատասխանատվության էին կանչում մարտերի ժամանակ, դա աբսուրդ հիմար վիճակ է։ Ստեղ կա մի հատ բայց։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը մաքսիմալ փորձում է ժամանակ շահի, և ժամանակ շահելը դա նաև հակառակորդին հնարավորություն չտալն է, ասենք կամ առիթներ չտալն է, որ ինքը էսկալացիայի գնա։ Կա այդպես միտում, կա միանշանակ, դրա պատճառով կրակո պետք լինի երևի ցանկալի է լինի կամ միայն պիտի լինի ի պատասխան հակառակորդի կրակին։ Կարծում եմ այդպես։ Ստեղ ներքին հանդում առաջի կրակոցը, որը 1.5 օր առաջ էր ներքին հանդի հետ ողբեր գալի դեպքին, որտեղ 4 հայ զինվորներ երկրապաներ զոհվեցին, ուրեմն միջև հիմա հայտնի չի, թե ով ասադրել, քանի որ չկա մցված մեխանիզմներ կանխարգելիչ և հետաքննող, դա կարար նաև ասենք առիթ լիներ, որ դե եկեք այս մեխանիզմները մցնենք, կարճ ասած ժամանակ ձգելու մեզ հնարավորություն ա տվել, կարծում եմ այդ հայտարարությունը, բայց թուրքերի ակտիվ գործողությունը, որը ինքը հայտարարել էր, որ ինքը պատժիչ գործողություն անելու, դրա հետ զուգահեռ ասենք դատախաբանը ռազմական ոստիկանության փաստացի պաշտպանության նախարարի ռուպորը հանդիսացող այդ գործում ռազմական ոստիկանության հայտարարությունը, այդ ամեն ինչը խոսում էր դրա մասին, որ կա նախապատրաստական աշխատանք հակառակորդի կողմից, թե իր հայտարարությունը, թե այդ հայտարարությունը, որը որ ռազմական ոստիկանություն էր արել, և մենք պիտի պատրաստվենք, պիտի բերեինք որոշակի մարտական վիճակի զորքերը, որպիսի այդ պատասխան գործողություններին հակազդենք։ Երբ որ ես նման բան եմ ասում, որոշ անհեթեթ մարդիկ ասենք կարծում են, որ ես հրահրում եմ, ոչ, փառք Աստծո, իրանց նման չէին մտածում ասենք զոդի դեպքերի ռազմական ղեկավարները, երբ որ ասենք թուրքերի ակտիվ գործողությունների վրա պատասխանեց ասենք հայկական զորքերը, այդ թվում նաև հրետանու տեսքով, և կանխվեց լայնածավալ գոնե սենդվիչի պես ասենք մի կտոր Հայաստանից պոկելու միտված թուրքական ռազմական գործողությունը, կարճ ասած պիտի նախապատրաստվեինք այդ հայտարարության հետ միասին, նախապատրաստվեինք, որ հնարավոր գործողությունները հակառակորդի կանխենք,
թեկուզ զոդի սցենարով։ Բայց նորմալ է, որ օրինակ այդ ուղությամբ կամ այլ ուղություններով միայն տարեց երկրապաներն, հա, ծառայություն իրականացնում։ Ես ներքին հանդում մի քանի անգամ եմ եղել, ընդդեմ միայն տարեցները չեն, իհարկե, երկրապա մի քիչ երբ որ հայտարարում էին երասերունդ, իրոք մի քանի սերունդը այնտեղ ներկա, ամենատարիքով զոհված հրաչոպարը դա ոմայի սաներից մեկն է եղել, ասենք, եւ ինքը բավականին վարժված եւ պատրաստված զինվորական է եղել, եւ տարիքը հավատացեք այդքան կապ չունի, որտեւ ինքը լինելով 67 տարեկան ոմայի դասընթացներում իրեն երբեք այտենց վատ չի դրսևորել, միայն վասկի մեջ է եղել, որ ասենք վասկը իրան ոնց մի քիչ խնայող ձևով ենք վասկի վարժանքներին իրեն թույլ տվել, որ մասնակցի։ Ինքը եղել է Բոդրստուշի Սմենայում, ուրեմն թաքստոցից դուրս, և կրակոցը, առաջինս կրակոցը իրան խոցել է, դա կարալինի ցանկացածի հետ, դա տարիքի հետ կապ չունի։ Իսկ երկրապան պատասխանատվություն ա վերցրել ներքին հանդի համար, պաշտպանության նախարարությունը իրեն այդ պատասխանատվությունը հանձնել է, կարծում եմ դա նորմալ է, երբ որ ասենք տարբեր շերտեր են ազգաբնակչության մասնակցում երկրի պաշտպանությանը։ Հիշենք Անգլիայի, բանա, Մեծ Բրիտանիայի գլխավոր շտաբի պետի հայտարարությունը, որ Անգլիայի բնակչությունը աշխարազորը պիտի կազմվի և պատրաստվեն աշխարազորայինները մեծ պատերազմի։ Մենք ուղղակի Անգլիայից մի քիչ շուտ հասկացանք, որ դա պետք է, և դրա համար երկրապայի տարբեր, ասենք, տարիքի տղաներ ներքին հանդում հերթապահում են։ Պարոն Վարդանով, հայ-ֆրանսիական հարաբերությունները այս ռազմական, հա, ոլորտում պաշտպանական ինչպես եք դուք գնահատում, ասում են, տեսեք, առաջին անգամ Ֆրանսիայի պաշտպանության նախարարը եկավ Հայաստան։ Ուղակի գալը դա այդ օթային համբյուրների շարքից է։ Դա ուղակի գալ չէր։ Բայց ուղակի գալ չէր, հետո ուզում ասեի, ուղակի գալ չէր, ինքը փորձեց իր գալով մեր հարաբերությունները, ասենք, խորացնի, ոնց հասկանում եմ իր գալը նաև նախորդեց ռազմաարդյունաբերության ֆրանսիական ներկայացուցիչների այցը Հայաստան, այդտեղ բազմաթիվ հարցեր կան, որը որ կբարձրացվի, օրինակ 15%-անոց Հայաստանի ռազմաարդյունաբերությունը, իսկ փաստացի Հայաստանասպան 15% օրենքը, որ Հայաստանի Հանրապետության ռազմարդյունաբերությունը 15%-ից ավել իրավունք չունի բարձրացնի բան գինը, դա նշանակում է չզարգանալ ռազմարդյունաբերության, և այդ օրենքը ընդունողը շատ անհեռատես, նույնիսկ ասենք քրեական հետապնդման աստիճանի որոշում ընդունողը եղել այդ 15%, որ չպետք է բարձրացվի խնայել զարգացման հաշվին, դա ենել ուրիշին, ենել բանը ուրիշի ջեբի հաշվին դու փորձես իրեն կանխես, որ ինքը զարգանա, դա շատ լուրջ, ասենք, բացասական երևույթ է։ Հուսամ ֆրանսիացիների ստեղ գալը և համատեղ ձեռնարկություններ դնելը, որոնք էլի 15%-ի տակ են ընգնելու, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքում են արտադրելու, վերջապես այդ 15%-ի արգելքը կհանեն, որովհետև նորմալ ֆիրմաները, մանավանդ առաջատար, ասենք, տեխնոլոգիաներով զբաղվող ներդրումային տոկոսը իրանց հիմնականում 30% է եկամտի։ Պես մի 30%, եթե ինքը պիտի դնի, բայց 15% է եկամտի հնարավորությունը, դա աբսուրդ է, էլի, հետի նշանակում է ոչ մի դեպքում չզարգանալ, եւ ֆրանսիացիների գալը հնարավորություն կտա, որ այդ հանցավոր 15%-ը հանվի։ Մի ուրիշ հարց կա, որ ֆրանսիացիների հետ։ Այն ու ֆրանսիացիները, բայց օրինակ այդ ոլորտը բարձր տեխնոլոգիաների հետ կապված, դա լինի, ասենք, ավիոնիկա, թռչող ցանկացած սարքերի պիլոտներով, թե անոթաչու սարքերի համար, ասենք, էլեկտրո սարքավորումներ, որոնք, որ ասենք, տեղադրվում են այդ թռչող սարքերի մեջ,
թե ասենք լակացիոն մեր մոտ էլ բավականին զարգացած ֆիրմաներ կան, որոնք որ զբաղված են ասենք լակատորների մշակումով, ինչ որտեղ նաև արտադրությունով։ Հիշենք Digitec ցուցահանդեսները եւ ասենք ռազմական ցուցահանդեսը, որ 16 թվականի գործողություններից հետո տեղի ունեցավ բանը Մերկելյանի տարածքում։ Կարծում եմ բավականին լուրջ, շատ լուրջ համագործակցելու հնարավորություն կա այդ ռազմարդյունաբերության մեջ։ Կարելի է նշել նաև ֆրանսիացիների լեռնային տարածքում զորախաղեր կազմակերպել և անցկացնելու պարտավորվածությունները, որ իրենք իրենց վրա վերցրեցին։ 10 տարուց ավել է, 20 տարի է ես խոսում եմ լեռնային հրաձիգների բացակայության մասին Հայաստանում և մեր անգրագետ լինելու մասին լեռներում մարտեր վարելու հարցում։ 10 տարի է ոման ցուցադրում է, որ բանային մի հատ խաղ կար գերմանական արա մեր հետ, արա մեր պես և արա մեզանից լավ, ցավալի է, բայց զինված ուժերը շատ ուշ են ամեն ինչ ընկալում, որտև մեծ պետական կառույցները շատ դժվար են փոխվում։ Հիմա Ֆրանսիայի օգնությամբ ոնցորդը հնարավորություն կա, որ Մեռյալ գետից շարժվի նաև ասենք այդ կարևորագույն հարցը, որ այդ երեք բանակը ստեղծելու սկզբունքները որ կա, որ երրորդ սկզբունքը միշտ արհամարվել է Հայաստանում, այսինքն առաջինն էլ, երկրորդն էլ, երրորդն էլ արհամարվել է, բայց ֆրանսիացիների օգնությամբ ասենք կփոխվի վերաբերմունքը երրորդ կետի նկատմամբ։ Ես կետերի հետ եմ, որ ումից ես դու ստեղծում զինված ուժեր, դա առաջին սկզբունքն է, ում դեմ ես ստեղծել, ում դեմ ա պայքարելու քո ստեղծած զինված ուժերը և որտեղ ա պայքարելու, այդ որտեղ ա պայքարելու փոփոխություններ կարանց մտնեն ֆրանսիական կազմակերպվող և անցկացվող այդ լեռնային տարածքում զորախաղերը։ Պարոն Վարդանով, ասում են այ Ֆրանսիայի հետ հարաբերությունները խորացվում է, ինչ որ փուլում, բա հաշվի առել եք, օրինակ Ռուսաստանը դրան ինչպես կարձականքի։ Մենք պետք է նախ այս հարցին ուշադրություն, Հայաստանը պետք է այդ հարցին ուշադրություն դարձնի, դրա այդ պետք է հաշվի նստի, թե ոչ։ Ռուսական նեղաց կոտությունը նկատի ունեմ։ Հա, որ ասում են, խոպեր եք բերում և ունեք այստեղ հայ-ռուսական միանշանակ։ Ճիշտ է, ռուսը բանա կարտաշնի շուլերը, նույն գործողությունը, երբ որ անում է ասենք ուրիշ իրան շեֆ ասող խոսքի ղեկավար Հայաստանը, ինքը չի նկատում, երբ որ ինչ որտեղ շեֆ չասող ղեկավարա ունենում Հայաստանը, նույն գործողությունը ինքը ագրեսիվ ասենք տրամադրվում, իրականում այդ մանիպուլյացիաներ ա, ու ինքը շատ լավ հիշում ա, որ 16 թվականից դեռ առաջ, երբ որ ինքը ստորաբար հայտարարում էր, որ թուրքերին զենքի մատակարարումը դա միայն բիզնես ա, հենց այդ ժամանակ մենք մի քանի 100 ֆրանսիական հակատանկային համակարգեր բերեցինք Միլան անունով, և ռուսը ոչ մի ձևով չարձագանքեց, ոնց վատ չնայեց, չխոսաց, դա նորմալ ա։ Կամ երբ որ սերբական զենքեր են գնում, դա ընդհանրապես մանիպուլյատիվ բաներ են, որոնք որ քաղաքականության վրա են ազդում, բայց ռուսները ինչ գայնացնել, պետք է իրանց հետ խոսալապետ, իրենք շատ լավ հասկանում են, որ իրենք սրիկայաբար են պահում իրենց որպես դաշնակից մեր նկատմամբ, իրենք դա հասկանում են, թե զինվորականները որտեղ են, թե ասենք քաղաքական գործիչները որոնտեղ են, եթե իհարկե բացա այդ Բաքվի խանի կողմից խավիարով 2 կիլո կերակրված քաղաքական գործիչներ չեն էլի, եթե այդպես չեն, իրենք լավ էլ հասկանում են, որ իրանք շատ վատ են մեր նկատմամբ պահում, բայց ռուսը, քանի որ կացինով է սովոր գործի ու սա հարցերը կացինով է անում, օրինակ հպարտությամբ ասում է, որ տունը մի կացինով սարքեց էս մարդը, նույն ձևով արտաքին քաղաքականության մեջ է ինքը, և մեր
իրենց հետ լեզու չկտնելու արդյունքում մի հատ էլ խաղեր տանք կամ իրական, ասենք, դեպի արևմուտք դիվերսիֆիկացնող, ասենք, մեր հնարավորությունները գործողություն անենք, չի բացառում, որ տապուրով հարված լինի, ասենք, հակառակորդ դառնալու աստիճանի ռուսների կողմից։ Հիշենք 91 թվական օպերացիա Կալցոն, երբ որ Արցախի կեսը, ասենք, խլեցին մեզանից եւ բազմաթիվ գյուղերի ֆերմաներ դատարկվեցին Հայաստանի սահմանների վրա, որտեղ որ, ասենք, ռուսական կամ սովետական պետության կողմից կարգադրված ոչ միլիտարիզացված չեղյալ գոտի ստեղծվեց։ Կրասնասերսկի մոտերը տենց բան արվել, որտեղ խիտ բնակչություն կար, ընդեղ չէ, բայց որտեղ բնակչությունը նոսր էր և ֆերմաներ էին միայն, ասենք, դեպի թուրքերի հողերը, այդում ընդեղ բավականին լուրջ տուժեցինք և որոշ հողային կորուստներ ունենք նաև դրա պատճառով։ Հիշենք 92 թվականին արդեն անկախ Ռուսաստանի զորքերը, երբ որ գրոհեցին թուրքերի հետ համատեղ և գրավեցին Շահումյանը ամբողջությամբ, Մարդակերտը մեծ մասամբ և, ասենք, Ասքերանի կեսը, Հադրութից հողեր, դա էլ եղավ ռուսներին ինչ ղայնացնելու բանով։ Ես չեմ կարծում, որ անընդհատ պտի զիջենք այդ Քեմալ Աթաթուրք այդ խաղերին, էլի Քեմալ Աթաթուրք և Վլադիմիր Լենին, ասենք, այդ խաղերին, որը շարունակաբար, ասենք, առեսոր շարունակվում է, բայց պիտի լինենք զգուշ, հմուտ դիվանագետներ, ոչ թե, ասենք, նվիրյալ քաղաքական ուղղության, ասենք, մարդկանց պետք է ուղարկենք, այլ հմուտ դիվանագետներ պետք է ուղարկենք ռուսների հետ աշխատելու։ Շատ հմուտ դիվանագետներ են պետք, որոնք որ պետք եղած վաղ ռևերանսեր էլ կանեն, պետք եղած վաղ համբյուրներ էլ կանեն, Պուտինի ծնունդն էլ կշնորհավորեն, Պուտինի, չգիտեմ, կաբինետում, եթե ինքը բալոնկայ ապահում, այդ բալոնկային անհրաժեշտ պահին, ասենք, շոյեն գլուխը կամ բանցիկ վրա ինքը կապեմ, ոնց որ նաև, ասենք, նման հմուտ դիվանագետներ պիտի լինեն Իրանում, նման հմուտ դիվանագետներ պիտի լինեն Վրաստանում, այո, Վրաստանում, թվում է, թե Վրաստանը փոքր երկիր է, ինչ ենք անում, ասենք, հմուտ դիվանագետ կարելի է շտանգիստ ռեկորդսմեն Յուրի Վարդանյանին ուղարկել, ոչ, դա շատ մեծ հիմարություն էր, որը ժամանակին մենք արել ենք ու նման վերաբերմունք, ասենք, ոնց որ թե շարնակում ենք, ասենք, հմուտ դիվանագետ պիտի լինի Ամերիկայում, հմուտ դիվանագետ պիտի լինի Լոնդոնում և հմուտ դիվանագետ պիտի լինի Փարիզում, բոլոր որոշում ընդունող կենտրոններում, որոշում ընդունող ոչ թե տասովշիկներ, հարց լուծողներ, այլ որոշում ընդունող կենտրոններում պիտի լինեն հմուտ դիվանագետներ, հմուտ տեղանքը ճանաչող, նկատում եմ այն երկիրը, որում աշխատում են, տեղի քաղաքական գործիչների մեջ շատ լավ, ասենք, ծանոթություն և կապեր ստեղծող, տենց ունակություն ունեցող դիվանագետների, որոնք որ կարողանում են ընկերներ ձեռք բերել շատ արագ։ Իսկ Թուրքիայում պետք է ունենանք օրինակ։ Թուրքիայում չունենք հարաբերություններ, որ ունենանք, ընդեղ դիվանագետներ, ընդեղ քիչ թե շատ դիվանագետ կար այդ Սևծովյան համագործակցության բանի այդ համաժողովների մասնակից դիվանագետներ ունեինք, ցանկալի անդեղ էլ հմուտ դիվանագետ ունենանք, նույնիսկ ես կասեի ոչ թե ուղակի ցանկալի, դա նույնիսկ ավելի կարևոր է, որովհետև այդ դիվանագետների հետ զրույցում հմուտ դիվանագետը կարա նույնիսկ զգզգա այս մարդը, որ քեզ ժպտում այս պահին, երկու շաբաթ հետո պլանավորում են հարձակում խոսքի սյունիքի վրա, ոչ թե էլեմ շեշտում նվիրյալ այս պահին իշխող քաղաքական ուժին մարդկանց է պետք ուղարկել, վերջապես պիտի հասկանանք, որ այդ նույն հեղափոխական գործողությունները, որոնք որ զարգացան 18 թվականի ձմռան գարնան շրջանակներում, դրանք ուղված էին հենց նման նվիրյալներով, իրական կամ պայմանական նվիրյալներով, ասենք,
բոլոր նախարարությունների ոնց որ ասած աթոռը զբաղացնելու դեմ։ Պես հմուտ մարդիկ պիտի լինեն տարբեր ոլորտներում աշխատող, իսկ դիվանագիտական եւ ռազմական ոլորտը այսօր շատ կենսական է, շատ։ Իհարկե, ասենք, ղեկավարելով այդ տեխնոկրատների հաղթած ընտրություններում քաղաքական ուժի կողմից։ Պարոն Վարդանը, բայց այնուհանդերձ, հիմա եթե մենք ֆրանսիական հոպեր ենք ստանում եւ ունենք հայ-ռուսական համատեղ հոպ, հա, դա եթե ընդգրկվում է, թե չի ընդգրկվում, նախ սա հստակեցված է ձեզ համար, ընկալել է, եւ եթե ընդգրկվի, արդյոք մտավախություն չկա, որ ռուսները կսկսեն մեր այդ հավասար օրինակ դա օգտագործել եւ օրինակ Հայաստանից կգնա, դա ինչպես է ապահովվում։ Չեմ կարծում, որ Հայաստանից գնա։ Ռուսները եթե օգտագործեն, դրա մեջ ես պատբան չեմ տեսնի, ոչ թե օգտագործեն, այլ օգտվեն իրենց աշխատանքի արդյունքներից։ Այո, մեր հոպը լավ ավատա, ասենք համատեղ է Ռուսաստանի հետ, գոնե թղթի վրա, բայց ռուսների պասիվությունը, ակտիվությունը Օսմանյան ուղղության վրա երկինք պահելու եւ պասիվությունը Բաքվի հանրապետության ուղղության վրա ակնհայտ է, եւ այդ հատվածը փակելով մենք չեմ կարծում, որ կարանք այդ տապորով մտածող եւ աշխատող ռուսական ղեկավարության զայրույթ առաջացնենք, էլ չեմ կարծում, մանավանդ որ այդ նյութերից իրանք էլ օգտվեն։ Այնտեղ խնդիր կա սպառազինությունները իրար հետ խոսացնել, տարբեր համակարգերի բան, բայց մենք ունենք Հայաստանում հմուտ IT ոլորտում, ասենք, ֆիրմաներ, որոնք որ հենց դրանով են զբաղված, որ ներդաշնակում են աններդաշնակելին։ Մենք այդպես պրոբլեմ չենք ունենա, իսկ ռուսները եթե օգտվեն արդյունքներից, էլի չեմ կարծում, որ դա պրոբլեմ կլինի։ Պրոբլեմը ավելի շատ խոսալը, քան անելը։ Նայեք, թուրքը բացահայտ օգնում է Ուկրաինայի ռազմական գերատեսչությանը, բացահայտ, բայց դրա մասին չի խոսում։ Եվ հակաթուրքական, ասենք, հաչոց լսած կա, ոչ, Մոսկվայից։ Իսկ մենք չենք անում, ավելի շատ վիվիշկա խոսում ենք, կամ բանա ռեկլամնի ակցիաներ ենք անում, ռեկլամնի նկատում եմ մի քանի կիլո, ասենք, բանով, ցելոֆանով, ոնց որ հիվանդատես է, տաս, այդ այնց, շոր բան է ստանում Ուկրաինա, եւ այնքան բարձր է դրա մասին խոսում, այն տժվաժիկի պատմությունն է, ես հասկանում եմ, դա մեր որոշ մարդկանց, ասենք, մենտալնեսցի մի մասը, անել մի կոպեկի, մի ռուբլու խոսալ, հա, պիսը դա հասկանում եմ, բայց նման հարցերում պիտի շատ ավելի զգուշավոր լինենք, և հակահայկական այդ հաչոցները, որ լինում են այդ թեմաներով, ավելի շատ մեր խոսալուն դեմ է, քան մեր գործողությունների։ Տեսեք, եվ ես ամենի ֆոնին քննարկվում է Զելենսկու հնարավոր այցը մարտի առաջկա 4 օրերի ընթացքում, հա, ըստ մարտի 4-ին նախատեսվում է այցը։ Սա ինչպես է դուք մեկնաբանում, եթե օրինակ Հայաստան է գալիս հապ կանդամ Ռուսաստանի դեմ կրվող պետության ղեկավարը։ Ես չեմ կարծում, որ մենք օրգազմիկ հաճույքներ ենք ստանում, երբ որ ասենք 20 թվականից հետո ռուս-թուրքական, ասենք, փաթաթվելն ու համբյուրներն ենք տեսնում։ Ինչի պատճառով, ասենք, պիտի նման հաճույք ստանա Ռուսաստանը, ասենք, երբ որ մենք ենք Ուկրաինայի հետ սիրախաղեր տալի։ Վերջապես հիշենք, որ Ուկրաինան դա Գուամի դա այդ ռազմական, ռազմատեխնիկական դաշինքն է, որը իր մեջ մտնում է, ուրեմն, Ուկրաինա, Բաքվի հանրապետություն, Մոլդավիա, Վրաստան, հա, իսկ Գուամը ստեղծվել է ի հակառակ հապքին։ Փաստորեն, ասենք, մենք հակահապքյան եւ հակառուսական գործողություն ենք անում Զելենսկուն ստեղ հրավիրելով։ Չեմ կարծում, որ այդ իմ ասացի հետ չի բռնում էլ Զելենսկու այցը։
դա ոչ մի բան մեզ չի տալու, ում նա պետք Զելենսկին, որը ինքնա աշխարհով մեկ ֆռոմ, ասենք, մորալով զենք եւ գումարներ, մենք էլ զենքի եւ գումարների կարիք ունենալով, ասենք երկու մուրացկան, որ հանդիպենք, դրա кайֆը որնա, ես լավ չեմ հասկանում, եւ դա ավելի շուտ այդ բաննա Mario idiot Grabits Bank, տենց մուլտիկ կարեն, որ Մարիոն, Մարիոն է թումա բանկ թալանելու, սաղ իտալյան գիդի դրա մասին ու ինքը, ասենք, զորով իրան տանում են վերջը վերջո խոսալուց հետո, որ դե գնա ու թալանի։ Չի կարելի այդպես վարվել, չի կարելի։ Բան Վարդան, բայց տեսեք, Ռուսաստանն էլ լինելով Հայաստանի ռազմավարական դաշնակիցը գոնե փաստաթղթերով, օրինակ Ադրբեջանի հետ բացեն, որ հա զենքեր է վաճառել եւ դա ներկայացվել է բիզնես, պատերազմից առաջ 40 կետից բաղկացած դաշնակցային փաստաթուղթ ստորագրեցին, որը ներառում էր նաեւ միմյանց տարածքային ամբողջականության սպառնացող վտանգների դեպքում երկկողմանի աջակցություն։ Հիմա եթե մեր ռազմավարական դաշնակիցը մեր հետ այդպես է վարվում, ենք ինչ պետք է ամեն անգամ այլ պետությունների հետ հարաբերություններ հաստատելուց, այս դեպքում Կիևի հետ, հա, միշտ այսպես են սովետական բանին, հա, սպասենք, թե մեծ եղբայրն ինչ արձագանք։ Չէ, ես այդ չեմ ասում, ես ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ, եթե անում ենք ու դրա համար պետք է չափալախ ստանանք, այնքան հիմար չլինենք, գյոզերով անենք, եթե մեզ պետք է դա անելը, գյոզերով, որ ոչ մեկ չիմանա։ Ակում գա գնա։ Իրա գալը մեզ ինչ ա տալի, այդ իրա գալը, այդ հավայի խոսալու, որին ի պատասխան չափալախ ստանալու շանս ենք ստանում, ինչների սա պետք։ Մեսիջ կա, ասում են, արևմտյան մեսիջ են տեսնում։ Ի՞նչ արևմտյան մեսիջ։ Իլի եմ ասում, ի՞նչ արևմտյան մեսիջ, երկու մուրացկանների իրար հետ հանդիպելը, դա ի՞նչ ա, մեսիջա, որ օգնեք Ուկրաինային, ջանդամ թե կօգնեն, թե չեն օգնի։ Հա՞։ Նաև Հայաստանին գուցե։ Հայաստանին ինչով օգնեն, Ուկրաինային պետք չի զենքով օգնել ու չգիտեմ ինչով, Ուկրաինան մարդկային ռեսուրսների համ ու զինվորականների խնդիր ունի, իրան զորքերով ա պետք օգնել, կարծում եմ մեզ էլ ա պետք համել զորքերով օգնել, զորքերով գալու են օգնեն, չեմ կարծում, ոչ ստեղ, ոչ Ուկրաինայ, կարճ ասած, այդ պարս անգույն ցելաֆոնի մեջ մի հատ ապելսին բռնած գնալ Ռուսաստանի թշնամուն տեսակցության, այն դեպքում, որ այդ ապելսինը, ասենք, դժվար թե ուտի, որտեվ ստամոքսի խոցի դեմ ա բուժվում, ընդ է, ինքը որ էտի ուտի, իր ստամոքսի խոցը կզարգանա, ու դա անել զայրացնելով Ռուսաստանը, որը այստեղ ունի զինված ուժեր, իմաստը որնա, թե 20 թվականն ենք ուզում կրկնենք, որ երբ որ ի հակառակ Ռուսաստանին դաշնակցական ղեկավարությունը ընդունեց, ասենք, բանը, թուրքերի առաջարկությունը, պայմանագիրը ստորագրեց, եւ այսօրվա Հայաստանի փոքր ավելի, ասենք, սահմաններ ընդունեց, որ դա օքեյ է, մնացածը ձեզ թուրք աղբեր։ Իրականում դա արևմուտքը ուղղակի ուզում էր Ռուսաստանի մեջ, որ չմտներ արևելյան Հայաստանի մեծ մասը եւ արևմտյան Հայաստանը։ Մենք դրանից շահեցինք, կարողա ոնց սկեպտիկ եւ կրիտիկական մտածելակերպ պիտի ունենանք ռուսների նկատմամբ, նույն ձևով կրիտիկ, ասենք, մտքեր վերլուծելով ամեն ինչը լսենք եւ անենք արևմուտքի հետ կապված, հատկապես Անգլիայի, որը որ թուրքերի ոչ թե եղբայրն է, իրանց կրծքով կերակրող քերին է, Օստապ Բենդերի ֆիլմը, հիշում եք, ինձ քերիս կրծքով է կերակրել։ Իսկ քանի որ Ռուսաստան Հայաստանում ռազմական ներկայություն ունի, Զելենսկիի այդ հետ կապված կարող են ինչ-որ գործընթացներ դինել, թե ոչ։ Չեմ կարծում, որովհետև պետության ղեկավարը ունի իմունիտետ, դա իմ են հին ուսումնական ուսանողական տարիներից մնացած բաներն է, չէ, իմունիտետ ունի եւ նման ակցիա, ասենք, սա աշխարհով մեկ վատան կալվում, եթե հիշում եք, թե իրանք 43-ի ժամանակ Հիտլերը, բանա, Գերմանիայի ղեկավարությունը օպերացիա էր նախապատրաստել, բայց չկա ոչ մի թուղթ
Թամասի կամ ցուցմունք գերմանացիներից տված, որ դա Հիտլերն էր կարգադրել։ Կարծում եմ դա դիվանագիտական Ռիբենտրոպի նախարարությանը տեղյակ չպահելով հատուկ ծառայություններն էին նախաձեռնել։ Ադոլֆ Հիտլերը իր վերջի տարիների ֆիլմերը, եթե հիշում եք, կիսա շիզոֆրենիկ լինելով, 43 թվականին շիզոֆրենիկ չէր և հաստատ թույլ չէր տա նման գործողություն։ Նույն ձևով Սպանել Ստալինին ֆիլմերը դա սաղ, պրիմիտիվ, իրական պատկերը չպատկերացնող սցենարիստների կողմից բաներ են։ Հակառակորդ երկրի ղեկավարին խփելը միայն ռադիկալացնում է հակառակորդ երկրին, դա հետնել ոչ պրագմատիկ է, հետնել պատասխան գործողությունների կարաբերի։ Կարճ ասած, նման բան ես չեմ լսել, որ իրական վերջի 100 տարվա մեջ իրական, որ նման գործողություններ արվի ինչ-որ կռվող երկրի կողմից, որ հակառակորդ երկրի ղեկավարին փորձեն սպանել։ Գլխավոր շտաբ դա ուրիշ է, գլխավոր շտաբի պետ կամ ինչ-որ զորավար դա ուրիշ է, բայց երկրի ղեկավարին, նույնիսկ Չեխիան գրավելուց Հիտլերը, որ շատ հաճախ թքածուներ տարբեր, ասենք, միջազգային օրենքների վրա, Բենեշին թողեց, ասենք, հեռանա։ Լեհաստանը գրավելուց Ռումինիան ունենալով սեփական գրպանի մեջ լեհական ղեկավարությանը թույլ տվեց, որ Ռումինիայով, ասենք, էվակուացիա լինի։ Չեմ կարծում, դա անհեթեթություն է, այդ նույն են շարքից է, որ ասենք Պուտինը գա ստեղ ու Հայաստանը կարող է ձերբակալի, դա անհեթեթություն է, որովհետև չկա նման պարտավորություն, դա անգրագետ բան է, հայտարարություններ են, երբ որ նման բան ասում է, ով ուզում ալնի, ինչ ձևի պետական պաշտոնյա կամ իրավաբան լինի, իմ իրավաբանական կրթությունը ինձ հուշում է, որ դա անգրագետ հայտարարություն է, որովհետև պետական ղեկավարությունը, պետության ղեկավարը ունենում է դիպլոմատիկ պասպորտ, դիպլոմատիկ, իսկ դա նշանակում է, իր անձը անձեռնամխելի է, հիմար հայտարարություններ քիչ լսեք, Պուտինին կարակ, նույնիսկ եթե կարակ դա չէ քանի, որովհետև ինքը դիպլոմատ է, երբ որ երկրից դուրս է գալի, ինքը ունենում է անձեռնամխելիություն ամբողջ երկրագնդով մեկ։ Քաղաքական կարա չէ, բայց դա լինի օրինակ։ Դիպլոմատիկ քաղաքական որոշում ձերբակալում է։ Դիպլոմատիկ դա քաղաքական որոշում չի, դա ամբողջ համաշխարհային դիպլոմատական աշխարհ է այդ բանը, դիվանագիտական, լրիվ քանդել վիճակ է ստացվում, այն որ հարյուրավոր տարիներով սենց կարտերը իրար վրա շարելով կարտաշնի դոմիկ են սարքել, իդրուք ինչ-ինչ կապրիզի պատճառով սենց մի հատ քաշես հանես, դա աբսուրդ է։ Ամբողջ այդ Արեմեցյան թևը այդ բան օրդերը տալուց առաջ այդ պահը հաշվի չէր առել։ Իրանք ուղղակի չգիտեին, երևի, որ այտենց իրավունք իրենց ոչ մեկ չի տալի, ոչ մի ստատուտ չի հերկում դիպլոմատիկ անձնագրի ժելեզաբետոնը, չկա այտենց բան, ոչ մի տեղ չկա, նույնիսկ մասսայական, ասենք, սպանությունների մեջ մեղադրվող անձամբ կացինով աշխատած խոսքի Ռամիլ Սաֆարովը կամ Զեյնալի այդ տականքը, եթե ձեռը դիպլոմատիկ պասպորտ լինի, իրան ուղակի թույլ չեն տա, որ ինքը իր երկիր մտնի, ոչ թե ձերբակալեն։ Միտեպ մեր ռազմավարական դաշնակիցը ցուցադրաբար հանձնեց, փոխանցեց այդ բլոգեր սպորտմենին Ադրբեջանին, սա ինչպես է դուք մեկնաբանում, ինչ էր սա նշանակում, ինչու ուղղա մի քանի անգամ նա եղել էր Ռուսաստանում, բայց այս մի անգամ այդպես ցույց տվեցին, որ կարող ենք բռնել, բայց տեսեք հանձնում ենք, սա ինչ է։ Կարծում եմ ինչ-որ մեկին փող էր պետք, ասենք Ռուսաստանի ուժային կառույցներից մեկում, թե ինչ-որ մեսիջ էր Հայաստանին, չեմ կարծում, եթե ինքը մի քանի անգամ Ռուսաստան եղել ա ու կամպյուտեր, դե կամպյուտերից կամպյուտեր միջև, ասենք, իմպուլսը քայլելով գա հասնի բան, երևի ամիսներ ա քաշում Ռուսաստանում,
Բայց եթե մի քիչ լուրջ խոսանք, իհարկե ոչ, այն վաղտը համակարգիչը ցույց է տվել, որ իրա վրա միջազգային այդ ընդդուման, ասենք, օրձերքը կարծում եմ հիմա ինչ-որ բան փոխվել էր իրանց մոտ, բայց այն մարդկանց թուրը կդրեց, ով որ դրանից առաջ, ասենք, նման թուրքերի այցը ապահովագրում էր։ Ես ինչ-որ մեկը փորձեց ատամ ցույց տալ, ներքին ռուսական, ասենք, քաղաքական կամ ուժային կառույցների մեջ, ասենց ինչ-որ կարծում եմ, բախումների պես բան ա եղել ու ոչ ոգևորվել ա պետք, ոչ էլ տխրել ա պետք։ Ռուսաստանը դա է, և այնտեղ թուրքական փողերը աշխատում են ենել ոնց ու ենել վաղուց, ես օրինակ Ռուսաստան ոչ մի դեպքում չեմ պատրաստվում գնամ, որովհետև ես միջազգային հետախուզման մեջ եմ Բաքվի դատախազության կողմից, Բաքվի խանության, և որդե թուրքի փողը կաշխատի, ես նկատում ունեմ Ուկրաինա, Ռուսաստան, այն խեղճ բանը ժուրնալիստին հիշենք Բելարուսիա, Մոլդավիա, ես տենց երկրներ չեմ հետա, որդե թուրքի խավիարը կարան, ասենք, մարդկանց բերնի մեջ ցագարով լցեն և արդյունքում, ասենք, անօրինական որոշում կասվի, ես նման երկիր չեմ գնա, իսկ նման երկիր ազատ գնում են մարդասպանները, որոնք, ասենք, իրենց գործողությունները նույնիսկ բանա իրենք իրենց ձեռով կցել են համացանց։ Բայց սա ավելի շատ եւ Երևանին եւ Բաքվին բան չէր ցույց տալու, որ այդ տեսեք կա բաներ, հələ որ դուք երկուստ էլ կախում ունեք ինձանից։ Եթե ռուսը ուզենար դա ասեր, ոչ թե իմ ասած տարբերակը լիներ, ակնթարթորեն այդ մարդուն բաց չէին թողեն։ Նայեք, Ֆահրադին Աբոզոդան, դա Թալիշների առաջնորդն էր, որը 93 թվականին Թալիշների բարձրացված, ասենք, այդ ապստամբություն ասեմ, ինչ որտեղ ապստամբությունը որ եղավ, որ հրճակվեց Թալիշների հանրապետություն, ինքը տեղ պարլամենտի ղեկավարն էր։ Ուրեմն այդ մարդուն 19 թվականին կարծեմ Ռուսաստանը ստորաբար հանձնեց Բաքվի ղեկավարությանը, Բաքվի խանության հատուկ ծառայություններին, և ոչ պակաս ստոր մենք մեզ պահեցինք, մեզ այդ Աբոզոդայի հարցում, որովհետև համապատասխան աղմուկ չբարձրացեցինք, բայց հենց այդ ժամանակ այդ մարդուն 3 թե 4 ամիս բաներ էթում, դատական պրոցես էր էթում, սկզբից իրան բերդ չէին նստացրել, հետո տարան նստացրեցին հատուկ խցի մեջ, այդ ընթացքում գնում էր այդ ձեր ասած ցույց տալու, բանակցելու բանի պրոցեսը։ Հետո անսպասելի, ասենք, դատական որոշումից 2 օր առաջ թե 3 օր առաջ այս մարդը կամերայում իրա վեշերը թողելով հայտնվում է մեկ է Բաքվում։ Այդ ժամանակ Ռուսաստանը ցույց տվեց, որ առևտուր բան անելուց հետո կամ ինչ-որ բան ցույց տալուց հետո, որ ես կարամ թքած ունենամ հենց իմ երկրի օրենքների վրա։ Իսկ հիմա այտենց չեղավ, հիմա եղավ մարդուն պահեցին, ձերպակալելու պես մի գործողություն արեցին, անմիջապես Փոլադ Բյուլլոլին իր կողմից, ասենք, ինչ-որ գործողություն, և անմիջապես ընդեղից բաց թողում։ Դա նշանակում է, որ ինչ-որ ուժային որոշել էր, ասենք, ատամ ցույց տար և իշխանություն, ու ընդեղ Բաքվի ներկայացուցիչ Փոլադ Բյուլբյուլի կապերը ավելի հզոր էին, շատ արագ արձագանքեցին դրան։ Չէ, ցույց տալու խնդիր չեմ տեսնում այնտեղ, ոչ մեզ, ոչ թուրքերին։ Այ Աբոզոդայի դեպքում ցույց էին տալի, բանակցում էին, այդտեղ կար շոր բան։ Պարոն Վարդանով, եւ այս ընթացքում Պաշտպանության նախարարությունը Ադրբեջանի հերթական հայտարարություն է տարածել, և ըստ հակառակորդի նշվում է, որ Հայաստանի զինված ուժերը 3 երեկոյան նաև Երասխի հատվածում են կրակվածել Նախիջևանի ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, այս պայտերությամբ Հայաստանից դեռ արձագանք չկա։ Սա այսպես բոլոր ուղություններով հայտարարություն տարածելը ինչ է նշանակում, ինչ որ բան է սպասվում գործընթացը լինելու։ Դա նշանակում է, որ թուրքը բացահայտ ցույց է տալի, որտեղ է ինքը գործողություններ անելու։ Դե գործողությունները հոգնանք նշելով։ Իղարկունիք, եթե պրեստիժի հարց է,
Ջերմուկից իշխանասար, եթե Զանգեզուրը կտրելու հարցը եւ Ղափան Մեղրի, եթե ասենք կարիդոր պրոբիտի հարցը։ Երասխնել ասենք, եթե Հայաստան ոչնչացնելու պրոցեսը սկսելու, այդ դեպքում այդ բոլոր ուղությունները միաժամանակ աշխատելու են, Գեղարքունիքից էլ ուղությունը լինելու է, ասենք, դեպի Մարտունի հիմնական ուղությունը, Մարտունոց դեպի Վարդանանց Լեռնանց, դա քարտեզով է, էլի, այնպես չի, որ ես ասենց ինչ-որ բաների, իրան շտաբային բաների եմ բանանում, բայց իրանց նախորդ գործողությունները, այսօրվա գործողությունները եւ քարտեզը հուշում են, որ այդպես է լինելու։ Եվ Երևանը ափխոտ, ասենք, Կոտայքի մարզով եւ Արարատյան դաշտավայրով Երևանը, ասենք, ցանկի վերել ու վերել Բիզագավորիշնի կապիտուլացիայի, ոնց որ ասենք, նացիստական Գերմանիան հանձնուեց 45 թվականի մայիսի 8-ին 9-ին։ Մենք քենք հենց այդ ուղությունների վրա գմբետներ դնում։ Որտեւ հենց այդ ուղությունների վրա մենք ասելով ոման։ Հենց այդ ուղությունների վրա էլ սպասում ենք թուրքերի գործողությունները, որտեւ թուրքը ոչ մի բան հենց հենց չի անում։ Ոնց որ ոչ մի բան հենց հենց չէր անում, ու ես ասում եմ, որ այդ բանը հենց հենց չի նաև լալալակին եւ թալիշի դիրքը, ցավալի է, բայց ես ճիշտ դուրս եկա, իսկ մեր ղեկավարությունը հաշվի չառավ իմ խոսքերը, հուսամ հիմա հաշվի է առնում, թեկուս ասենք իմ հետ, ասենք, անմիջապես չշփվելով, հուսամ հաշվի է առնում։ Շնորհակալություն, պարոն Վարդանով։ Ես եմ շնորհակալ։